է տալիս, որ այդ Փորձը իրապես ինքը Ավել լույս է գրել դպրոցների վրա։ Իրապես կպատասխանեմ, կպատասխանեմ, կպատասխանեմ։ Իրապես պետք է ուղղակի նստեինք հայկական ժամանակի գրասենյակում ու բոլորի անունով բան գրեինք, թե ինչ որ քայլ անեինք։ Ինքը դեռ հարկերի առումով խնդիրներ ունի, շատ լրատվամիջոցներ էս պահին այդ խնդիրները չունեն։ Ինչ վերաբերվում է մոտեցմանը բարեգործության, իր պես լինենք մենք, մարդ բռնել տանք, որ իրան դուր գա։ Ինչ ա իրա ուզածը, ինչ ա իրա երկրում բարեգործություն ա, այն երկրում, որտեղ ինքն ա ապրում։ Դրա մեջ ասում ա, մի տեղ գնացի, դարպասները վատ էր։ Հայկական ժամանակի դարպասները տեսել եք։ Թող գնա հայկական ժամանակի դարպասներով զբաղվի։ Այն ինչ որ իրանը չի, իրանը չի։ Իմը չի, իրանն էլ չի։ Սեփականությունը այդ գործարանի, որը ինքը ուզում ա պետականացնի, իրանը չի էդի, պետությանն էլ չի, ամենալավ մարդունն էլ չի։ Իմն էլ չի, էդի, այդ գործարանի սեփականատիրոջն ա։ Այո, ու ընդհանրապես մարդու ունեցվածքը, էդի այդ մարդու սեփականությունն ա։ Սեփականազրկենք մարդկանց։ Իրապես գնանք սեփականազրկենք, ինչ ա իրա ուզածը։ Այս ամբողջ պրոցեսի մեջ ինքը ուզում ա բոլորս իրապես լինենք, որ նստենք ու ընդհանրապես ուրիշներին ասելուց առաջ ինքը մի հատ իրանը թող նայի։ Ասում ա, զանգել եմ, ասել եմ դարպասները բանը, դարպասները լավը չի։ Հա, մի հատ հիշի որտեղ ես դու աշխատել, քո դարպասները հիշի։ Այդ մարդը 100 հատ սարքել ա։ Քաղաքականապես ոնց ուզում ես վերաբերվի, բայց 100 հատ տենց բան ա սարքել։ Բարեկարգել ա, գործ արել, մի անուն դիր։ Ամեն ինչին դնում անուն ա դնում։